ինչպես ստուգել մարգարեությունը և ինչ անել դրա իրականացման համար։ Իմ նախորդ նյութում, ում հետ է ընկերությունը անում վերնագրով, խոստացել էի անդրադառնալ մարգարեություններին, տիրոջ ձայնը լսելուն և ստուգելուն, արդյոք տվյալ իրավիճակի վերաբերյալ խոսքը տիրոջից է ուղարկված։ Յուրաքանչյուր խոսք, որտեղը հայտնում է մարդուն, ճշգրտորեն համապատասխանում է Աստվածաշնչին։ Օրինակ, հին ուխտում բազմիցս հանդիպում ենք Հիսուս փրչի ծննդյան և առաքելության մասին մարգարեական խոսքերի։ Նոր կտակարանում հստակ ներկայացված է յուրաքանչյուր մարգարեական խոսքի ճշգրիտ իրականացումը։ Համապատասխան օրինակներ հին և նոր ուխտից։ Ահա կույսը կհղիանա և մի որդի կծնի, և նրա անունը կկոչի Էմանուել։ Եսայի մարգարեություն, 7-րդ գլուխ, 14-րդ խոսք։ Հին ուխտ։ Տիրոջ հրեշտակը երազում երևաց նրան ու ասաց. «Հովսեփ, Դավթի որդի, մի վախեցիր քեզ մոտ առնել քո կին Մարիամին, որովհետև նրանում ծնվածը Սուրբ Հոգուց է. Նա որդի կծնի, ու նրա անունը Հիսուս կդնես, որովհետև նա իր ժողովրդին կփրկի իրենց մեղքերից»։ Եվ այս ամենը եղավ, որ կատարվի Մարգարեի միջոցով տիրոջից ասվածը, որ ասում է. «Ահա կույսը կհղիանա և որդի կծնի, և նրա անունը Էմանուել կկոչեն», որ թարգմանվում է «Աստված մեզ հետ»։ Մատթեոս, առաջին գլուխ, 20-23 խոսքեր, նոր կտակարան։ Մեկ այլ օրինակ. «Եվ դու, ով Բեթլեհեմ Եփրաթա, փոքր ես Հուդայի հազարավորների մեջ, սակայն քեզանից պիտի դուրս գա ինձ համար նա, որ իշխան լինի Իսրայելին»։ Միքայի մարգարեություն, 5-րդ գլուխ, 2-րդ խոսք։ Հին ուխտ։ «Եվ նա, Հերոդեսը, բոլոր քահանապետներին ու դպիրներին ժողովելով հարցրեց, թե որտեղ պիտի ծնվի Քրիստոսը։ Նրան ասացին՝ Հրեաստանի Բեթլեհեմում»։ Մատթեոս, 2-րդ գլուխ, 4-5-րդ խոսքեր, նոր կտակարան։ Եվ այն օրերում հրաման դուրս եկավ Օգոստոս կայսրից, որ բոլոր աշխարհում մարդահամար անցկացվի։ Սա առաջին աշխարհագիրը եղավ Կյուրենի, Սիրիայի կուսակալության ժամանակ։ Եվ ամեն մեկը գնում էր գրվելու, ամեն մեկն իր քաղաքը։ Հովսեփն էլ Գալիլայից, Նազարեթ քաղաքից, գնաց Հրեաստան, Դավթի քաղաքը, որ Բեթլեհեմ է կոչվում, որովհետև նա Դավթի տանից ու ազգից էր, որ գրվի իր նշանած Մարիամի հետ, որը հղի էր։ Ղուկաս, 2-րդ գլուխ, 1-5 խոսքեր, նոր կտակարան։ Եվս մեկ օրինակ. «Եգիպտոսից կանչեցին որդուն»։ Օֆսե մարգարեություն, 11-րդ գլուխ, առաջին խոսք։ Հին ուխտ։ Տիրոջ հրեշտակը երևաց երազում Հովսեփին և ասաց. «Վեր կաց, վերցրու երեխային և նրա մորը ու փախիր Եգիպտոս»։ Եվ այնտեղ էր մինչև Հերոդեսի վաղճանը, որ կատարվի տիրոջ կողմից մարգարեի միջոցով ասվածը. «Եգիպտոսից կանչեցի իմ որդուն»։ Մատթեոս, 2-րդ գլուխ, 13-15 խոսք, նոր կտակարան։ Մարգարեության իրականացման գործում կարևոր է մարգարեությունը ստացողի դերը։ Սամարայում 3 տարի երաշտ էր ուսով։ Տերն իր մարգարեին, Երիային, ասում է. «Գնա Երևա Ահաբին, ու ես անձրև պիտի տամ երկրի երեսին»։ 3-րդ թագավորած, 18 գլուխ, առաջին խոսք։ «Եվ Երիան ասաց Ահաբին. Վեր գնա, կերու խմիր, որովհետև անձրևի սաստիկ ձայն կա»։ Տիրոջից ստացած խոսքը Ահաբին փոխանցելուց հետո Երիան բարձրանում է Կարմեղոս լեռը աղոթելու, այնուհետև դիմում է իր պատանուն. «Գնա նայիր դեպի ծովակողմը»։ Պատանին նայում է ու ասում. «Ոչ մի բան չկա»։ Եղյան ասում է. «Դարձյալ գնա»։ Ու այդպես 7 անգամ։ Եվ 7-րդ անգամ ասաց. «Ահա մի փոքր ամպ, մարդու ձեռքի չափ, բարձրանում է ծովի կողմից»։ Եվ նա ասաց. «Գնա ասա Ահաբին, լծիր կարգդ ու իջիր, որ անձրևը քեզ չբռնի»։ Եվ մինչև այսու այն կողմ էր դառնում, երկինքը մտնեց ամպերով ու հողմով, և մեծ անձրև եղավ։ 3-րդ թագավորած, 18-րդ գլուխ, 41-45 խոսքեր։ Տերը միշտ կատարում է իր խոսքը, պարզապես մարդն էլ պետք է կատարի այն, ինչ Տերն է ուզում։ Տիրոջ և մարդու միջև պետք է լինի հաղորդակցություն, մարդը պետք է ճանաչի Սուրբ Հոգու ձայնը ու կատարի ճիշտ և ճիշտ նրա ուզածով։ Եղյան, եթե աղոթեր մեկ անգամ ու սպասեր անձրևին, ոչինչ չէր լինի։ Աղոթելիս նա հասկանում էր, ինչ պետք է անել, և նրա գործողությունները նպատակաուղված էին դառնում։ Տերը միշտ տարբեր ձևերով է գործում, այդ պատճառով մարդու և տիրոջ միջև մտերմությունը մշտատև ու զարգացող պետք է լինի։ Յուրաքանչյուր մարդ, եթե տիրոջից խոսք է ստացել, բայց դա չի կատարվել, չպետք է հիասթափվի,
մտածելով, թե դեն անհավատարիմ է։ Անհրաժեշտ է ստուգել, արդյոք այդ խոսքը Աստվածաշնչից է։ Հնարավոր է, որ դա իրոք Սուրբ գրքից լինի, բայց տիրոջից ուղարկված չլինի։ Շատ կարևոր է, որ յուրաքանչյուր աստվածապաշտ անձնավորություն զանազանի տիրոջ ձայնը, սանուն վարժվի, տիրոջ ուզած կյանքով ապրի։ Մարդը չի կարող միշտ խնդրել այս կամ այն քարոշչին կամ եկեղեցական ծառայողին աղոթել իր համար։ Նա հոգևոր աճ պետք է ունենա, զարգացում, տիրոջ հետ մտերմություն, որպեսզի իրեն հուզող հարցերի պատասխաններն անձամբ ստանա տիրոջից։ Տերը սպասում է այդ մտերմությանը։ Սուրբ Հոգու ձայնը լսելու և նրանով առաջնորդվելու հարցում ինձ օգնել է Քենեթ Հեգինի, ինչպես առաջնորդվել Սուրբ Հոգով գիրքը։ Ես սկսեցի զանազանել տիրոջ ձայնը ու բազում հրաշներ տեսա իմ կյանքում։ Հետագայում Սուրբ Հոգու առաջնորդությամբ գրեցի «Ովքեր են լսում տիրոջ ձայնը» գիրքը, որտեղ ոչ միայն ներկայացնում եմ, թե Տերը ինչ ճանապարհներ է ընտրում իր խոսքը մարդուն հասանելի դարձնելու համար, այլև համապատասխան օրինակներ եմ բերում։ Կարևոր իրադարձություն իմ կյանքից. 1922 թվականին, երբ առաջին քայլերն էի կատարում «Գնացեք, տեսեք» սոցիալական ծառայության ղեկավարման գործում, աղոթեցի տիրոջն ու խնդրեցի ճանապարհ բացել, որպեսի համապատասխան կրթություն ստանամ։ Իհարկե, Սուրբ Հոգին իմ առաջին ուսուցիչն է, ու նրա առաջնորդությունն անհրաժեշտ է յուրաքանչյուր իրավիճակում։ Բայց մասնագիտական կրթությունը նույնպես կարևոր է և անհրաժեշտ։ Տիրոջից խոսք ստացա, հույսիդ խարիսխները նետիր երկինք, Անգլիայից քեզ օգնություն կգա։ Մինչև այդ Անգլիայում երբևէ չէ եղել ու որևէ ծանոթ չունեի։ Նույնիսկ չգիտեի, որ նոր կտակարանում գրված է հույսի խարսխի մասին։ Ընկերներիցս մեկին հարցրի, արդյոք այդ արտահայտությունն Աստվածաշնչից է։ Նա հաստատեց ու կարդաց Պողոս Առաքյալի Եբրայեցիներին ուղված թղթի 6-րդ գլուխը, որտեղ խոսվում է հույսը պինդ բռնելու և նրանով խոստումները ժառանգելու մասին։ Ապավինելով բռնեցինք մեր առջև դրված հույսը, որը հաստատ ու անշարժ խարսխի նման է մեր անձի համար։ Եբրայեցիս 6-րդ գլխի 18-19 խոսքեր։ Սքանչելի էր, Աստծո խոսքն ասում էր, որ հույսը պետք է բռնել, դա հաստատ ու անշարժ խարսխի նման է։ Ես հասկացա, որ իմ սպասումը պետք է լիներ երկնքից, տիրոջից։ Իմ հույսն առաստված իրոք խարսխի նման ամուր էր։ Կարճ ժամանակ անց Անգլիայից եկած մի անձնավորություն տիրոջ առաջնորդությամբ հայտնվեց իմ կյանքում ու հնարավորություն ստեղծեց մասնագիտական կրթություն ստանալու Անգլիայում, Ֆրանսիայում և Շվեյցարիայում։ Սակայն մինչև նրան հանդիպելը իմ կյանքում չափազանց կարևոր իրադարձություններ տեղի ունեցան։ Ինձ հրավիրեցին սոցիալական աշխատանքի կազմակերպման ու կառավարմանը վերաբերող սեմինարների, որոնք տարին 2 անգամ տեղի էին ունենում Երևանում։ Դրանք կազմակերպում էին ԱՄՆ-ից ու Եվրոպայից եկած մասնագետները։ 3 տարի շարունակ մասնակցեցի այդ սեմինարներին, մտածելով, որ ի պատասխանատվությունս տիրոջից դուր էր բացվել ինձ համար։ Յուրաքանչյուր սեմինարից հետո կազմակերպիչներից մեկը, Գայ Քալվերտլի անունով, միշտ լրացուցիչ հանդիպում էր ունենում ինձ հետ ու հարցեր էր տալիս ծառայությանս վերաբերյալ։ Սկզբում սիրով էի պատասխանում նրա հարցերին, բայց նկատելով, որ ամեն անգամ 3 տարի շարունակ նա նույն հարցերն է տալիս, իսկ ես բնականաբար նույն պատասխանները, զայրացա և որոշեցի այլևս նրա հետ չհանդիպել։ Նա չէր ներկայացնում իր ծրագրերը և գործունեությունը։ Ես գիտեի միայն, որ նա սեմինարի կազմակերպիչներից մեկն էր։ 3 տարի անց նա նորից եկավ Հայաստան և առաջարկեց հանդիպել։ Որոշեցի այս անգամ նրա հարցերին այնպես պատասխանել, որ նա այլևս ինձ հետ հանդիպելու ցանկություն անգամ չունենա։ Այնպիսի տպավորություն էր, որ նա հիշողության խնդիր ուներ, բացի այդ կորցնում էր այն գրառումները, որոնք կատարում էր մեր զրույցների ընթացքում։ Երբ հանդիպեցինք և ես մտքումս ամենակոպիտ արտահայտություններն էի ընտրում նրան պատասխանելու համար, Սուրբ Հոգին մեղմ ասաց. «Եղիր բարեհամբույր ու պատասխանիր բոլոր հարցերին»։ Ապշեցի, բայց հնազանդվեցի։ Նա նորից բացեց իր համակարգիչը և նորից նույն հարցերը տվեց։ Հնազանդվելով տիրոջը, բարեհամբույր պատասխանեցի բոլոր հարցերին։ Համարյա 1 ժամ ընթացող մեր զրույցն ավարտվեց։ Սիրալիր բաժանվեցինք։ Հուսով էի, որ նրան այլևս չեմ տեսնի, քանի որ սեմինարներն արդեն ավարտվել էին և մենք ստացել էինք այն գիտելիքները, որոնք անհրաժեշտ էին սոցիալական ծառայության կազմակերպման ու կառավարման գործում։ 1 տարի անց Անգլիայից հրավեր ստացա, Լոնդոնում
ավելի խորացված ու բարձրակարգ կրթություն ստանալու համար։ Հրավիրողը Գայ Քալվերտլին էր։ Հետագայում նրա կազմակերպության ֆինանսավորմամբ կրթությունը շարունակեցի Ֆրանսիայում ու Շվեյցարիայում։ Լոնդոնում, երբ հանդիպեցինք և ծանոթացա նրա կնոջ ու աղջկա հետ, իմացա, որ նրանք աստվածապաշտ մարդիկ են, ու նա տիրոջից առաջնորդվելով է իմ ուսման համար լայն դռներ բացել իմ առջև։ Ամեն տարի Հայաստանում ինձ հետ հանդիպելով ու նույն հարցերը տալով, նա համոզվել է, որ իմ ծրագրերն ու տեսիլքը երկնքից են։ Այդ պատճառով միշտ նույն պատասխաններն եմ տվել։ Հավատարիմ եմ եղել տիրոջից ստացածին։ Ինչ կլիներ, եթե մեր վերջին հանդիպման ժամանակ չլսեի Սուրբ Հոգու ձայնը, կամ լսեի, բայց չհնազանդվեի։ Ես եմ Աստված, և ուրիշը չկա, և ինձպես մեկը չկա, որ պատմում եմ սկզբից վերջը, և նախապես այն, ինչ դեռ չի եղել, որ ասում եմ, թե իմ խորուրդը պիտի հաստատվի, ու անում եմ իմ բոլոր ուզածը։ Ես խոսել եմ, կատարելու եմ, ես որոշել եմ, անելու եմ։ Եսայի Մարգարեություն, 46 գլուխ, 8-ից 11 խոսքեր։ Տերը միշտ է հավատարիմ։